Animal rights, gentlemen. How do you say animal rights in Armenian? Pashtvanuts. Բարևձեզ, մենք ուրեմն միջազգային գենտայինի պաշտպան ենք, մեր պատմակերպությունը կոչվում Alexei, Stray Dogs in Armenia. Երկու օր առաջ ահազանգ էր եղել, հարևաններից մեկը բողոքել էր և Unigraph-ը եկել էր, որ այս շներին տաներ. Խնդրում եմ երկու բառով կասեք այս շան մասին։ Ну, կոնկրետ այս շանը մենք տիրություն ենք անում։ Չգիտեմ, մնացած շների մասին չեմ կարող բան ասեմ, բայց այս շանը մենք նայում ենք, կերակրում ենք, նույնիսկ դեղ ենք առել, բուժել ենք, պրոբլեմա ունեցել։ Եվ այլ, եվ այլ։ Շատ բարի։ Եթե ասենք նորից Unigraph-ը գա, դուք խնդրում եք իրենց ասեք, որ թույլ չենք տալիս, որ կոնկրետ իմ շանը ես թույլ չեմ տալի, որ տանեն, մնացած շներին չեմ կարա տիրություն անեմ։ Եղավ, լավ։